Գիտեք, որ դուք վարկերի տեսքով պարտքեք 1500 դոլար։ Ոչ։ Չէ, դու այդ որ վերսել են, հայ, ինչ-որ ժամանակին, հա։ Այո, եթե դրա մասին է խոսքը, ուրեմն այո։ Եթե դոնը ինչ-որ մի արդյունք լիներ, ուտա բույն ինչ, այդքան ցավալի չէր լինում։ Ամեն մեկը, բայց որ դիշտ այդ գյուղացին։ Հիմիկվա դրությամբ գյուղացին հաշ չունի, որ ուտ այդ փողերը ո՞նց է տալի։ Ինչ է կարծում, թիվը մեծ չի արդյոք։ Շատ մեծ է, փոքր հայության համար շատ մեծ թիվ է։ Եթե մեր պետության պարտքը բաժանում ենք յուրաքանչյուր քաղաքացիներ վրա, ստացվում է 1500 դոլար։ Լսեցի, բայց։ Հա, բայց ոչ։ Չէ։ Պետք է պետությունը դասի ժողովրդի մասին։ Եթե այդքան պարտքեր առնում արդակի պարտք ունի, գոնե այդ արդյունքը երևա, բայց արդյունքը համենայնպես չի երևում, ինչքը։ Իհարկե չգիտեմ, ես ավշե Ռուսաստանից եմ ու հաստատ պարտքեր չունեմ, թե չէին թողնի ինձ գայ։ Լուրջ երկիր այդպիսի պարտքեր չի կուտակում։ Սա շատ խեղճ ու կրակ երկիր է, իրատնտեսությամբ և ապաշնոր ղեկավարներով։ Այս իշխանությունները թալանել են ժողովրդից, 4.5 միլիարդի պարտքի մեջ մտնում է նաև իմ պարտքը, իմ թոռների պարտքը, իմ զավակների պարտքը, ժամանակին ստացել են այդ վարքերը և կարծ ասած անքաղաքավարի լապել են։ Ինչ պիտի մտածա, պիտի տանք։ Պատրաստ եք տալ։ Հա։ Եթե պետությունը ասում է, իսկ ինչ պիտի անենք պետությանը, թող չլիներ, բայց որ կա, ինչ պիտի անենք։ Թող իրանք մտածեն, ես ինչ մտածեմ։ Դուք տեղ եկեք, որ պարտք ունեք։ Պարտք ունենք։ Ինչ պարտք։ 1500 դոլար պարտք ունեք։ Հա, դե դի գիտենք, անպայման։ Մեր իշխանավորները լավ ուտում են, բա պիտի լինի։ Հնարավոր չի ունենանք, մեր երեխեքն էլ պարտք ունեն, թոռները անգամ որ նորա ծնվել։ Բյուջեն բոլ լրիվ դատարկ է։ Ոչինչ չի մնացել մեզ։ Հա, իհարկե գիտենք։ Եկիրը պարտքա, թող Սերժը գնա մտածի։ Նայելով իրադրությանը, սիտուացիային, ինձ մեկ-մեկ թվում է, որ մենք շատ-շատ ենք պարտք, բայց ում և ինչի համար չեմ պատկերացնում։ Ժողովրդը յանիմ կարում է ապրի, որ պտի պարտք տա, ժողովրդը սովի է մատնված։ Ես Ռուսաստանի քաղաքացի եմ, դա ինձ չի վերաբերվում։ Ես բայց ցավում եմ այս ժողովրդի համար։ Թող պետությունը տա։ Պետությունը։ Եթե վերցրել է Եփևիցը, հարցրել է, ինձ ու քեզ դրա համար։ Չէ, ինչ պետք է տա։ Ժողովրդի կարծիքը պետք է հարցնեն, էլի։ Ինքնավար կառավարությունը թող ինքն է տա։ Ժողովրդական կառավարությունը։ Դուք գիտեք, որ մեր երկրի պարտքը հասնում է շուրջ 5 միլիարդի։ Որ երկրում եք ապրում։ Հայաստանում։ Հայաստանում։ Ահ, չեն եք ցես։